կարգ ու կանոն գոյություն ունի, հերթականություն գոյություն ունի, պրոստը չես կարող անել, սա դեմոկրատական երկիր է։ Բա կյանքիդ մեռնեմ, բա պրոբլեմն էլ էդ ա, որ դեմոկրատական, այլի ցավդ տանեմ, բա մի մենք էդ ենք փոխում, կյանքիդ մեռնեմ։ Ուղղակի չես կարող անել, չես կարող ուղղակի ընտրությունների մասնակցել։ Հիմա պիտի մենք զանգենք պատկան մարմիններին, իրանք մեզ հերթականությունը ասեն, ինչ քայլերի հաջորդականությամբ պիտի էս գործը առաջ տանենք։ Այ պատկան մարմինների կյանքին մեռնեմ, հեսա զանգենք։ Ալո։ Հանձնաժողով, լսում եմ։ Ուզում ենք թեկնածություն դնենք, ցավդ տանենք։ Դրա համար ի՞նչ ա պետք, որ արագ լինի, էլի, որ շուշուտ անենք։ Ալո։ Չես լսում։ Լսում եմ ձեզ։ Կյանքիդ մեռնեմ, ասում եմ ուզում ենք թեկնածություն դնենք։ Ի՞նչ ենք անի, որ շուշուտ էնա վիրատված անենք, շուշուտ ընտրվենք, հա։ Հարգելի քաղաքացի, ըստ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի ազգային ժողովի ընտրություններին թեկնածու առաջադրվելու համար բնակված Ա կյանքիդ մեռնեմ, լավ, լա մի րոպե, էլի։ Ունենա ընտրական իրավունք։ Լա մի րոպե։ Ալա մի րոպե, էլի, ինչ ես, ցավդ տանեմ, լա այդ բյուրոկրատական լեզուն, թող։ Մի հատ մարդավարի բացատրի տենանք, այդ վելե վելե ինչ ա, չեմ սկանում։ Կյանքիդ մեռնեմ, մի հատ նորմալ էլը բացատրի։ Հարգելի քաղաքացի, խնդրում եմ կոռեկտ գտնվեք։ Ինչը չի կոռեկտ, որ կյանքիդ մեռնեմ, ակուրատնի խոսում եմ, ինչ չի կոռեկտ։ Ինչ անջատեց։ Ջանք հեռու վրա, հեռախոսը Ջանքերի պիտի կոռեկտ խոսաս, պիտի հարգալից խոսաս։ Ապո ջան, այդ խի ես անջատեմ։ Տրուպկեն խի ես դնում, ցավդ տամ, հետդ խոսում եմ։ Հայրիկ ջան, մենք ձեզ հետաքրքրող տեղեկատվություն ձեզ փոխանցեցինք։ Հավելյալ հարցերի դեպքում կարող եք ներկայանալ ընտրական հանձնաժողով և կպատասխանենք ձեր մյուս հարցերին։ Ահա, ջանքերի։ Դու ես վերջին 5 տարին։ Դե ես սրանց փա գիտեմ, կյանքիդ մեռնեմ։ Հենց ընտրվենք, չէ, առաջինը սրանց պիտի ես բռնեմ, փագեմ, կյանքիդ մեռնեմ։ Սենց ճվճվալով, մուննատ գալով դու Հա մի հազար բան ասավ, ես շատ եմ հիշում, ես էլ ձեր այդ դեմոկրատիան, էլի։ Բա դու ինչ ես ուզում, որ դեմոկրատիա չլինի։ Կյանքիդ մեռնեմ, այսքան թղթաբանությունը բանը պետք է, լավ չի լի, ես կլեմ ու վсё։ Լավ չի, լավ էլի, ի սկզբանե սա պարզ ախպեր, պարզ հասկանալի ակուրատի, ցավդ տան։ Ջանքերը Երևան պիտի գնանք։ Երևան գնում եմ ինչ անեմ, այ պիտի գնանք, բնակիչների հետ հանդիպենք։ Դե որ պետքա գնատենք։ Գնանք, ակուրատնի, մի հատ մազերը ցանրում ես, մի հատ լողանում ես։ Դե լա այս էլ քու կենացը, ցավդ տանեմ։ Սաղ անիտենք, սաղ լիտի, կյանքիդ մեռնեմ, չմտածես։ Մի հատ կոստյում ճարես էլի քեզ։